Հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Մեր տնտեսական ծրագրի ներկայացնելուց հետո շատ են հարցերը մեր հայրենակիցների մոտ, որոնցից ամենակարևորը կապված է երկրորդ կետի հետ։ Ասում են, ճիշտ է, որ Սամվել Կարապետյանը որոշել է բոլոր փոքր բիզնեսի ներկայացուցիչներին ազատել հարկերից։ Այո, ճիշտ է։ Հայաստանում գործող բոլոր փոքր բիզնեսի ներկայացուցիչները ազատվելու են հարկերից։ Հարկերից շրջանառության հարկից ազատվելու են կրպակները, փոքր խանութները, ազատվելու են վարսավիրանոցները, ազատվելու են ավտոլվացման կետերը, ազատվելու են բոլոր ծառայություններ մատուցող փոքր ընկերությունները։ Եվ սա կարևոր քայլ է, այստեղ կա տնտեսական նպատակահարմարություն։ Գիտեք ինչու ենք մենք դա անում։ Առաջինը, որ այս ընկերությունները սկսեն մեծանալ, որ այս միջոցները, խնայած միջոցների հաշվին նրանք նոր աշխատատեղ ստեղծեն, նոր մարդիկ ներգրավեն, որ մենք հաղթենք գործազրկությունը Հայաստանում, քանի որ գործազրկությունը աղքատության հիմքն է։ Բայց ինչ հարց են մեզ տալիս, ասում են, իսկ ինչպես է բյուջեն այդ դեպքում դիմանալու։ Շատ լավ հարց է, շնորհակալ ենք, որ տալիս եք, բայց մի տարօրինակ թիվ ասեմ ձեզ։ Հայաստանում գործող ընկերությունների 70%-ը վճարում է հարկերի ընդհանուր բյուջեի ընդամենը 2.5%-ը։ Այսինքն, ամբողջ փոքր բիզնեսը շրջանառության հարկով հարկվող վճարում է ընդամենը մեր բյուջեի 2.5%-ը։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ մենք ոչ թե 2.5% ենք գտնելու եւ ավելացնելու, այլ մեծ բիզնեսի եւ տարբեր տնտեսական ծրագրերի հաշվին տասնյակ տոկոսներ է բյուջեն ավելանալու եւ չի լինելու փոքր բիզնեսին հարկելու կարիքը։ Իսկ դուք պատկերացնում եք մի երկիր, որտեղ փոքր բիզնեսը չի հարկվում, փոքր բիզնեսը չի առնչվում հարկայինի հետ եւ միակ խնդիրը, որ պետությունը դնում է փոքր բիզնեսի առաջ, մեծանալ, դառնալ միջին բիզնես, այդ ժամանակ արդեն թող սկսի շահութարկ վճարել։ Բայց փոքր բիզնես լինելու ժամանակ պետությունը միայն չխանգարելու քաղաքականություն է վարում։ Երկրորդ հարցը, որ ես իմացա, որ տվել են, մեզ դա պետական պաշտոնյաներից մեկը հարցրել է, ասել է, որ բանակում ես չեմ ծառայել, բանակում ծառայելուց հետ կապված, որպեսզի դուք վստահ լինեք, որ ինչ նախապատմություններ կա։ Սա իմ նամակն է, գրված 8 տարի առաջ Հայաստանի Հանրապետության գլխավոր զինկոմիսարին, որտեղ ասում եմ, ես Նարեկ Կարենի Կարապետյանս սահմանադրական պարտքս կատարելու համար խնդրում եմ ինձ օրակոչել պարտադիր ժամկետային զինվորական ծառայություն։ Կից ներկայացնում եմ զինվորական գրքույկի պատճենը, ծննդյան վկայականները եւ իմ ստորագրությունը։ Պատասխանը եղել է բացասական նախարարության կողմից։ Բայց որպեսզի լրացնեմ ռազմական գիտելիքների բացը, ես եղել եմ առաջի սանը մի մեծ կառույցի, որը Հայաստանում այսօր գործում է, որը Հայաստանում այսօր զինվորական եւ մինչեւ զինվորական ծառայություն եւ զինվորական ծառայությունից հետո ռազմական գիտելիքներ տալու ամենամեծ կառույցն է Հայաստանում եւ հազարավոր երիտասարդներ են այնտեղ հաճախում։ Ես եղել եմ առաջինը։ Կարելի է ասել, իմ վրա է փորձարկվել այդ համակարգը եւ ես ուրախ եմ եւ ես շնորհակալ եմ այն հրամանատարից, ում հետ աշխատել եմ այս ուղղությամբ։ Մի օր կներկայացնեմ դա, երբ մենք ներկայացնենք մեր անվտանգային ծրագիրը արդեն։